Սիրելի բարեկամներ, իհարկե երեկոյի ընթացքում մենք չենք կարող չհանրադառնալ մեր քաղաքին, Երևանին։ Եկեք բոլորս հենց հիմա իրար հետ խոստովանենք, որ շատ ենք սիրում մեր քաղաքը։ Այո։ Շատերի կարծիքով Երևանը օր-օրի գեղեցկանում է։ Կառուցվում են նոր շենքեր, ճանապարհներ, կանաչապատվում է Երևանը։ Բայց կա ժողովրդի մի զանգված, որը պնդում է, որ պետք է պահպանել Երևանի նախկին տեսքը։ Պետք է ընդամենը վերանորոգել այդ հին շենքերը եւ հին ճանապարհները։ Սակայն մեր մտքով անգամ չի անցնում, որ այդ հարցի շուրջ վիճում են ոչ միայն մարդիկ, այլ հենց իրենք, շենքերը։ Այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում էլիտար նորակառույց եւ վերջին Խրուշովյան նախագծի շենքերի երկխոսությունը։ Դիմավորեք։ Երբ չկային բարձրահարկ շենքեր, երկինքը շատ էր, շատ էր մեծ, եւ աստղերը պայծառ։ Շատ դժվար բան այս ծերությունը, չեմ կարող դրանց դեմ պայքարեմ, որ իշքանդեն։ Երանի չերին իմ ճայի ժամանակ դրեին, 60-ականներին, 70-ականները հեգիտ ինչեր էին կանեմ։ Խրյուշ? Արես քեզ քանյակ եմ ասի, ինչ Խրյուշ չասես արա։ Խրուշով կայաս Խրյուշ եմ ասում, դու ավել լավա ինձ ասա այդ ոնց աղեղը, որ մինչև իմա քեզ չեն կանդել։ Չեն կանդել ու չեն եք կանդելու, տաշտո ընտելացի։ Կոտեղը լինեի տես մեզ-մեզ չեն խոսա, մանավանդ բարձությանդ նայելով։ Արա, այդ ջահել, հարգանքը հարգերի քանակով չի որոշում, է, հարգանքը բնակիչների քանակով է որոշում։ Եկա բոյտ առել է սաղսաղ երկու բնակիչ ունես էլի, որտեղ որ ես գներեք դրեց ձեր տունը չի ու եթե ով կապրի։ Բայց ինչ գներեն, իմ կլասի շենքի համար նորմալ էլ գներեն։ Հրումյած կաշես գներեց, ինձ ընեց հետ արգիրը։ Դես վերևի ու ներքևի հարգերը ավելի թանկ են։ Բա որտեղ է այժան։ Ստե մեջտեղներ է էլի։ Լսի Խրուշ, մի հատ հարց տամ քեզ, իսկ հո լիֆտը սկառած նոյա։ Լիֆտ ինչ ա։ Ոնց լիֆտը ինչ ա, ասենք բնակիչներդ ոնց են իջնում պարկինգ։ Պարկինգ ինչ արա։ Էդ ասա դու փեյնթհաուս էլ չես ունենա։ Քարեսի բարեր ես ասեմ արա։ Մեր նորմալ բանը սեմանաս գնա մարա պարկինգ լիֆտ։ Լավ Խրուշ, դու լրիվ էդ ամնաց ես։ Չես աման չեմ արա, դու չես աման չեմ արա, ոնց ես խոսում մի շենքի հետ արա, որտեղ ժամարակին ապրել են Վարան Փափազյանը, Վարդան Աջեմյանը, Ալիկա Թաբանյան, արա դու քես ավա չեմ արա։ Էդ ովքեր են։ Ոնց ովքեր են արա, այդ մարդիկ մեր Երևանի պատմությունն են արա, ոնց ովքեր են։ Վարան Փափազյան, Վարան Փափազյան, Վարան Փափազյան, ի՞նչ ա քշու որ։ Դու ասա ու ինչ ես բացատրում, էր կատկերը բետոն մեծը չեր ես էլի։ Ալա մի հատ քես գիտունիքի տեղ մի դիր, հա, տերում եմ էլի քեզ էլ քո բնակիչներին էլ։ Բնակիչներիս հանգարս չկմնես, այդպես բնակիչներ դու կյանքում չես ունենա։ Իմ շենքում որ բնակիչներիս մեկին փողա պետ կլնում, սա հարևաններով հավաքում տալիս են։ Հա ի՞նչ անենք, իմ շենքից մեկին էլ որ փողա պետ կլնում, ամբողջ հայությունով են հավաքում տալիս։ Իմ ժալոս քո բնակիչներն էլ ակտիվ մասնակցում են այդ պրոցեսին։ Լավ, մի տխրի, ես այդ դրամատուրգությունը կվարձացնեմ։ Լավ ինտերնետ ունեմ, քաշես։ Հա՞։ Չէ, ես դες բարի չեմ արել։ Չէ։ Ալես ոնցը լարը չէ։ Թարգելեմ, ճիշտ ասած, ճայ ժամանակ մեկ-մեկ լևի լուսեի քաշեմ։ Ինչ մեխես ցածնեմ քաշեմ, իրա кайֆը դալսի բայց մի հետ էս բարի չէ։ Էդ առաջվանը չեմ։ Արա ինի ժամանակներ էր այն ժամանակ։ Արա մինչա կատարվում, արա լրիվ բեսպրիդել, արա բեսպրիդել։ Ինչ ժամանակներ են որ Խրյուշ։ Արա հասարակ մեկ քեզ մի բառ ասեմ, այս ժամանակ որ նայում ես շենքերին, ժոգում էիր որ նա տղա, որ նա աղջիկ։ Արա մի նայում ես չես ժոգում, ովովա։ Մի վարկյան, մի վարկյան, ինչի դուք ո՞նց եք ժոգում։ Շատ հասարակ, նայում ես շենքին, եթե շենքը պուրպուրակ ունես, ուրեմն տղա ես։ Եթե շենքը դալանով է։ Ուրեմն աղջիկ։ Արա մի ես թաժ շենքերը ոչ են ունեն, ոչ են, արա դե դուք ոչ եք դες բազմանում, մարդ բան չի ասկնում, արա։
Օպերան, արա օպերան, արա օպերան, այդ ինչ է տեսավ, արա այդ խեսկնիկը։ Ես ժամանակով կար օպերային մոտիկ գար։ Դրեք այդ կնգատակը փորիկ, հեմելով ասեց մտում այդ կնգատակը հելնում արա, մտտմ հելնմ, մտտմ հելնմ, մտտմ հելնմ, ժամ երկու դրամով արա տես գինկա, այդ կնգան սարգիկ լրիվ ջունգլի անու։ Կոկորոզնիկը պտի սաղրներ, կոկորոզնիկը։ Լավ, Խրյուշ, երևմա դու ես քաղաքին լավ ծանոթ ես, ստեղում էդ կարել է, լավ ժամանակ անցկացնել, ստոժալ էլի։ Ասեմ, երկու հատ շատ լավ ռուսցոսկի տեղ գիտեմ, մեկը կինո Ռասիանա, մեկը կինո Մոսկվան։ Լուրջ ես ասում, բայց որտեղ են ու։ Այսենց որ մոտավորապես, եթե չեն կանդելի։ Արա հա, էլի, ես ինչ լավն են Խրյուշ, ես դրաս Վիշի կլաս։ Բզվայ, բզվայ։ Ջահել, ես աշկից բեշտեղի տեշան տադերի գները մահաներից բարձանում, հա։ Իսկ իմ գներ ես տաստարյա մենակ իշնում աղբեջան։ Իշնում, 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 Ջահել, կան ինչ չենք անդեիք, թող ես մի հատ բարձանում պաստանցիայիդ վրա քաղաքից նայեմ։ Կանգնի նայ։ Մեր ինձ օգնել, օգնել, ապա, արա ես ինչա դարես իմ քաղաքը, արա սաղելի դարնոցա, այ քեզ բա, ի, արա ես տրավեքը հանել է, արա միակ բան ես երկրում որ դրած էր ռեսերի վրա ու իրա հուլով կնում էր հետի տրավեն էր, արա հետ ընչ է հանիք, արա ու ես ենց էր, արա Բարև ձեզ, չէ, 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 ես ոչ մեկ ես չեմ բողոքում, ես էր ասում, ես մեծ մարդ եմ, այ մարդ, մի ոտ ես, այ մարդ, ես ոչ մեկ, ես բողոք չունեմ, չոր, ամեն ինչ չատ նավա։ Ես ով էր Խրյուշ։ ԿԳԲ-ի շենքներ, դրանից զգուշ կրնես, ասում այդ իշկան կետնի վրեն, երկու այդ կան կետնի տակա, զգուշ կրնես, դրանից ջահել զգուշ կրնես, տեսար ինչ էր դարի քաղաքս։ Ինչ էր դարը քաղաքդ, ինչ էր դարը քաղաքդ, քո նմաններին քանդել են, դարձել է սիրուն քաղաք, հեսա շուտով քեզ էլ քանդեն, բաբշե կլավանա։ Ինչ ես խոսեմ, արա, ինչ ես խոսեմ, դուք ոչ չեք հասկանում, որ ինձ ու իմ նմաններին քանդելով արա Երևանին առաջվա համն ու հոտը կորը մարայն, համն ու հոտը։ Արա, համաձայն ենք, աղբեր ջան, եկեք մաքրեք, լվացեք մեզ, խնամեք, ներկեք, արա, բայց մի քանդեք, արա, մի քանդեք։ Ել են բեկլարյան կագոր մալած ես, են ժամանակ որ քաղաքապետ էր, մի օր եկավ կանգնեց մոտս, ես է նոր էի արթնացի, ասեց, բալավիոս Խրյուշ, գիտես չէ, քանի ես քաղաքապետեմ, դու պրոբլեմ չունես։ Արա հետ ինչ լավ ես քաղաքական բան արա հետ մարդ ունենա։ Հավի ուզում եմ գնամ ես տազա քաղաքապետի մոտ, հլը դրա մի ինչ ասում տարոնը մեր։ Գիտես որ քեզ մաքրեն, սիրունացնեն, լվանան, շատ բան է փոխվելու։ Մեկը մեջից փդած ես արդեն, մեխած, ուղղակի այդ ժամանակ կլինես էլիտար Խրյուշ։ Ձերար, ձերար, ես չէ վախենում թող քանդեն, բայց մի բան լավ հիշի Ջահել, անցյալդ քանդելով ապագա չես կարուցի։ Այ մարդ, տենց բան չկա, թող ես քանդեն, քո հոտից ու կեղտից պրծնենք, այսենց կապրենք, եղավ, այսենց, բարի գիշեր։ Բարի գիշեր Ջահել, չեք հասկանում, Ջահել եկել է, սիրտս ես։ Կյաբաբ ուտես? Ես Խրյուշը ուրա։ Ինչ Խրյուշ, արա ասպեմ կյաբաբ ուտես? Ոնց, Խրյուշը? Ա, Խրյուշը ով է? Ոնց Խրյուշը ով ատո, բա դու ով ես? Դու գիտես ով ա Խրյուշը? Խրյուշը են տղենա ու մոտ ապրել են Ալեքսանդր Թամանյանը, Վարդան Աճեմյանը, Վարամ Փափազյանը. Փափազյան, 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 դա դի կյաբաբ ուտում, ա? Ոնց, չես ճանաչում,
Այդ մարդիկ Երևանի պատմությունն են։ Երևանը ի՞նչ է, ցավը տանեմ։ Ասում ես, տակս լավ քաբաբնոց կա։ Քաբաբ ուտես, կետչուպ բանես, սոխով թե առանց տեղ թե գնալով քաբաբ։ Էխ, հրուշ, հրուշ։ Ես հիմա եմ հասկանում, որ առանց քեզ ու քո նմանների Երևանը քաղաք չէ։ Ուղղակի շենքերի հավաքածու է։ Ապեր, չծավանդացանք անունդ ի՞նչ է։ Անունս այսօրվանից Խրյուշը։ Ու եթե դու մի անգամ էլ իսկ քյաբաբ առաջարկիր, կսպանեմ մորդա։ Երևան, Երևան, իմ միակո ձևան։ Մաս 4-րդ. Հայեր։ Մենք հայ ենք և մենք շատ տարբեր ենք։ Պատճառը եկեք փնտրենք մեր ակունքներում։ Հայերը սկիզբ են առնում Հայկ Նահապետից, բոլորս էլ գիտենք, որ Հայկը սպանեց Բելին։ Եկեք մի պահ պատկերացնենք, որ տեղի է ունեցել հակառակը։ Հայերի փոխարեն կլինեին Բելերը։ Սկզբից կլիներ ծովից ծով Բելաստանը, իսկ այսօր մենք կապրեինք Բելաստանի Հանրապետությունում։ Պետական լեզուն կլիներ Բելերենը, իդեպ Բելերենը կլիներ երկու տեսակի՝ Արևելաբելերեն և Արևմտաբելերեն։ Արևմտաբելերեն կխոսեին Սփյուռքաբելերը, օրինակ Պարսկաբելերը, Բեյրութաբելերը։ Հայկազը կդառնար Բելազ, ընդդիմադիր թերթերից մեկը կկոչվեր Բելական ժամանակ, իսկ ընդդիմադիր բանկերից մեկը կկոչվեր Բելեկոնոմ բանկ։ Իսկ կարգին սերիալում կխաղային Բելոմեկոն։ Կլինեին նաև շուրտված Բելեր։ Եթե շարժվենք այս դրամաբանությամբ, հակառակն էլ կարող էր լինել։ Բելաջոն կլիներ Հայաջո, կլինեին այնպիսի հայտնի դերասաններ, ինչպիսիք են Մոնիկա Հայուչին և Ժան-Պոլ Հայմոնդոն։ Մենք կնախընտրեինք հանգստանալ այնտեղ, որտեղ Բել քիչ կա, խնջույքներին անպայման մեկը կասեր՝ «Մի հատ շախով բելական դրեք պարենք»։ Դե իսկ ամենաշախով բելականը կերկեր իհարկե Թաթան։ Հոլիվուդում մենք խոսում ենք Բելերեն, որովհետև լոսիկեսը Բելեր է։ Հոլիվուդում մենք խոսում ենք Բելերը, որովհետև լոսիկեսը Բելերեն։ Առաջին հայացքից այս ամենը շատ ծիծաղելի է, բայց եթե այս ֆիլմը տեսներ Հայկ Նահապետը, առնվազն կատվածահար կլիներ։ Նախ այն պարզ պատճառով, որ առաջին անգամ ֆիլմ է դիտում, երկրորդն էլ, որ չգիտես ինչու այդ ֆիլմում հաղթում է Բելը։ Մեզանից շատերը գիտեն առասպելի միայն վերջը, որ Հայկը սպանել է Բելին, բայց քչերը գիտեն, որ Հայկի և Բելի պատերազմի պատճառն այն է, որ Հայկը որոշել էր առանձնանալ Բելից։ Հայկը չցանկանալով լինել Բելի տիրապետության տակ, առանձնանում է Բելից և իր ազգով հիմնում է նոր բնակավայր, և պաշտպանելով իր ազգի անկախությունը սպանում է Բելին։ Եվ այսպես, ըստ առասպելի, Հայկը առանձնանալով գրում է իր ժողովրդի պատմության առաջին էջը։ Ափսոս, Հայկն այդ ժամանակ չգիտեր գենետիկայի պարզագույն օրենքը, ըստ որի գեները ժամանակի ընթացքում կարող են ենթարկվել մուտացիա։ Եվ այդ առանձնանալու գենը, որը ժամանակին օգնել է մեզ, այնքան է զարգացել, որ այսօր մեզ ստիպում է առանձնանալ նույնիսկ իրարից։ Գյումրեցին առանձնանում է Երևանցուց, Ղարաբաղցին Լոռեցուց, Հայաստանցին Սփյուռքահայից։ Իսկ ինչպես վարվենք այս առանձնանալու գենի հետ։ Մենք կարծես թե գտել ենք լուծումը։ Եկեք բոլորս միասին, ուղիղ 68 վայրկյան, լրենք և լսենք մի մարդու, որը նույնպես ունի այս առանձնանալու գենից։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Mon marbre en ce temps-là accrochait ses lilas jusque sous nos fenêtres. Et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine, c'est là qu'on s'est connu, moi qui criais famine et toi qui posais nu la bohème. La bohème, ça voulait dire on est heureux. Լսելով Շարլ Ազնավուրին, հասկանում ես, որ մեր ազգին իզուր չէ տրված այս առանձնանալու գենը։ Ուղղակի այն պետք է ճիշտ օգտագործել և առանձնանալ ոչ թե իրարից, այլ առանձնանալ մեր տաղանդերով,
առանձնանալ մեր հանճարներով եւ իհարկե առանձնանալ մեր հումորով այսօր այսքան Ça voulait dire Tu es jolie la bohème Et nous avions tous du génie Souvent il m'arrivait Devant mon chevalet De passer des nuits blanches Retouchant le dessin De la ligne d'un sein, du galbe d'une hanche, et ce n'est qu'au matin qu'on s'asseyait enfin devant un café crème. Épuisé, mais ravi, fallait-il que l'on s'aime et qu'on aime la vie, la bohème, la bohème. Ça voulait dire on a vingt ans. La Au hasard des jours, je m'en vais faire un tour à mon ancienne adresse. Je ne reconnais plus ni les murs, ni les rues qui ont vu ma jeunesse en haut d'un escalier. Je cherche l'atelier dont plus rien ne subsiste. Dans son nouveau décor, mon âme semble triste et les lilas sont morts.